Ողջույն։ Դուք դիտում եք բժշկահոսը։ Գրեթե բոլոր մարդիկ կյանքում գոնե մեկ անգամ ընդունել են հակաբիոտիկ տեղամիջոց։ Օրինակ ականջի ցավը, թարախային անգինան, միզուղիների բորբոքումը, մաշկային որոշ բակտերիալ բնույթի հիվանդություններ բուժվում են հիմնականում հակաբակտերիալ դեղորակների օգնությամբ։ Բայց ցավոք այդ տեղամիջոցների կիրառումը ժամանակի ընթացքում դուրս է եկել բժիշկների վերահսկողության սահմաններից։ Ինչու եւ ինչպես է այս խնդիրը կարգավորվում օրենքի սահմաններում, կպարզենք մեր տեսանյութում։ 2017 թվականին մարտի 1-ին ուժի մեջ էր մտել դեղատոմսով բաց թողնվող դեղերի կարգը Հայաստանի Հանրապետությունում։ Վերլուծելով իրավիճակը, առողջապահության նախարարությունը որոշում կայացրեց, որպիսի մինչև 19 թվականի հուլիսի 1-ը հետաձգի որոշ խմբեր դեղերի, որոնք պիտի բաց թողնվեն դեղատոմսով, նրանք բաց կթողնվեն առանց դեղատոմսի։ Բացառությամբ թմրամիջոցներ եւ հոգեմետ նյութեր պահոնակող դեղերը, անվճար արտոնյալ ճանապարհով տրվող դեղերը եւ կամ մի խումբ դեղեր հակավարակային, որի մեջ մտնում են հակաբիոտիկներ, հակամանրեային դեղեր, շիճուկներ, այդ բոլոր դեղերը, որոնք ներկայումս էլ բաց են թողնվում դեղատոմսով, կշարունակվեն բաց թողել դեղատոմսով։ Վերլուծելու ենք եւ քաղաքացիների կողմից բարձրացած հարցերը, եւ մասնագիտական միությունների, եւ դեղագործական ոլորտի ներկայացուցիչների պարտադիր հաջորդ կարգը դրվելու է հանրային քննարկման, մինչեւ նոր ընդունումը վերլուծելով բոլոր իրախոցելի կողմերը, որպիսի անցումը քաղաքացիների դեղատոմսերով բաց թողնվող դեղերի վրա լինի առանց խոցելու, առանց հանգիստ անցում ունենանք մեր երկրում, որ քաղաքացիները հասկանան, որ բուժ օգնությունից կամ դեղատոմս ստանալ առաջնային օղակից պարտադիր չի դիմել հիվանդանոց եւ վճարել գումար, այլ իրենք կարող են գնան առաջնային օղակ եւ ստանան անվճար սպասարկում եւ միաժամանակ անվճար դեղատոմսային ձեվաթուղթ տեղեր ձեռք բերելու համար։ Հավելեմ, որ ըստ առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալների, մարդկանց 2/3-ը հավատում է, որ գրիպը բուժվում է հակաբիոտիկների օգնությամբ։ Մինչդեռ եթե դա այդպես լիներ եւ հակաբիոտիկները իզոր լինեին հարուցիչների դեմ, ապա աշխարհում չէին լինի այնպիսի խնդիրներ, ինչպիսիք էին Էբոլայի տենդը, վարակիչ հեպատիտը, հերպեսը եւ այլն։ Այնպես որ մի անտեսեք մասնագետների խորհուրդները եւ եղեք առողջ։